Այսօր TV Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին Ջավահիր Այվազյան Եթե մայրը երեխա է կորցնում, նշանակում է ամեն ինչ է կորցրել Կալանավորվեց զոհված սինծառայողի մայրը Որոշ մարդիկ կարող է մտածեն, թե արդարադատություն են իրականացնում Մինչ տիկին գայանեին կալանավորելը, մեր երկրում արդարադատություն իրականացնելու պահանջ եղել է, բայց չեն արել Երիտասարդ կնոջը դեռ չծնված երեխայի հետ կյանքից զրկեցին, բայց ոչ ոք կալանավայրում չհայտնվեց։ Ի դեպ, Նիկոլն իշխանության եկավ խոստումով, որ երկրում օրինականություն պիտի լինի, բայց ոչինչ էլ չարեց։ Տիկին Աննան գնում է զոհված զինծառայողների տուն և նկարներ է հրապարակում։ Թող գնա կալանավայր, գուցե ընդհանուր հայտարարի գան և ժամ առաջ որդեգորույս մայրը ազատության մեջ լինի։ Այ դա կլինի մարդասիրական քայլ։ Գուցե որդեգորույս մոր արարքի մեջ վրեժխնդրության էլեմենտներ կան։ Վրեժխնդրությունը թույլի բան է, իսկ այս պարագայում ուժեղ կողմը պիտի մեծահոգի գտնվի։ Իրենց դեմ կանգնած է ամեն ինչ կորցրած մայր։ Եթե մայրը երեխա է կորցնում, նշանակում է, ամեն ինչ է կորցրել։ Ներքին լարված իրավիճակն էլ ավելի է լարվում։ Իշխանությունը հավերժ չէ։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։